Aha, հիմա ես կանգնացեմ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի դիմաց։ Այս ես տեսքունի մուտքն է։ Ստեղ ես եղել եմ մոտավորապես 2 ամիս առաջ համերգի, իսկ համերգը ազգային երգիչ եզրափակիչ համերգներ շատ մեծ բավականություն ստացա, ու ինչքան մենք տաղանդավոր երիտասարդ երգիչներ ունենք, ժողովրդական երգիչներ, շատ լավ էր կազմակերպված դահլիճը, լեփ-լեցուն, համերգային դահլիճում էինք։ Իսկ միջև էդ ես ստեղ եղել եմ ուղիղ մի տարի առաջ, էլի ես վաղց, Ոսկե աշուն, և ինչի համար է եկել, նախ ուզում էի վիդեո նկարեի, բայց հետո փոշմանեցի, որ տեսա ինչ վիճակում է այս մասը, ուրեմն նայեք այս պատերը հիմա, տեսեք ինչ սիրուն սարքած, ալիքը սալիկներ բացակայում էին, ամեն տեղ աղբ, անմխիթար վիճակ, աստիճանները ջարդված, հիմա ես հաճույքով նկարում եմ, որ ձեզ ցույց տամ, թե ինչքան մաքուր է այս տարածքը հիմա, և աստիճաններով որ գալիս էի, մի հատ ջարդված քար չկար, իսկ դա բոլորը վերանորոգվել է Եվրատեսիլի, այդ մանկական Եվրատեսիլի համերգային այդ տուրի համար, ու սենց մաքուր էլ պահում են, կարևորը, որ այդ մեծ գործը արված է, նայք ինչքան սիրուն է, ֆանտաններն է եթե միացնեն, իսկ հեռվում տեսնում եք Կարեն Դեմիրճյանի արձանը, որ ասում եմ փոքր է, այդ մոմենտով եմ ասում, որ նայք ինքը մի քիչ ոնց որ նիվպիսվեց իր փոքրությամբ այս հզոր շինության համար, բայց ամեն ինչին պետք է սովորել, կանցնեն տարիներ և կհավանենք, և երևի չենք նկատի, որ արձանը մի քիչ փոքր է, կարելի էր մի քիչ ավելի բոյով սարքել, ծեմբոլի, որ Կարեն Դեմիրճյանը ինքը բոյով տղամարդ էր։ Այստեղ իսկ տեսեք, որ շինարարությունը ամեն ուր եք, ուր նայում է շինարարությունը գնում, կրաներ, կրաներ, տեսեք, այն վերևներն էլ, և բոլոր բնակարանները վաճառվում է, որովհետև ինձ թվում է երիտասարդները ցանկություն չունեն ծնողների հետ ապրելու, և ես համարում եմ, որ դա նորմալ է, և այդ է իպոթեկայով իրենց համար տուն են վերցնում և ընտանիք կազմում։ Իսկ անցյալ տարի ինչի համար էի ես տեղ եկել, այս վաղտ տերևներ էի հավաքում, ուրեմն տարբեր գույների, կարմիր կանաչ, դեղին, կապույտ, ինչ որ կարողանում էի գտնեի, հետո այդ տերևները չորացնում էի, և տենց կոմպոզիցիաներ էի սարքում, չորացած տարբեր գույներով, այդ տերևներով, տանը ես մի քանի հատ ունեմ, այդ սենց մի հատ բզիկ էր, որ զարթնեց, որ ցանկություն առաջացավ ինձ մոտ այդ գործով զբաղվեմ, արեցի և վերջ, հիմա սենց նայում եմ, մտքովս չի անցնում, որ գնամ մի քիչ տերև հավաքեմ ու էլի ինչ-որ մի հատ կոմպոզիցիա անեմ, չէ, ցանկություն չկա, այդ վերջացավ, հիմա ուրիշ բան է պետք մտածել, այդպես շատ մաքուր է տարածքը, տեսեք, ափսոս են ճանապարհը, հիմնական ճանապարհը, որ տանում է Եղեռնի այդ արձանի մոտ, ինք ամբողջությամբ քանդած է, ես հիմա կպտտվեմ համալիրի շուրջ և գիջնեմ ներքև, որտև այդ ճանապարհով դժվար է քայլելը, կվերադառնամ, երբ որ կավարտեն աշխատանքները, կարծում եմ այս տարի չէ, մյուս տարի։